Բարի երեք օհարգելի հեռուստատի տող, եթերում ավետարանի մեկնությունն է։ Մեզ համար ավետարանական պատմություններն է մեկնում Սահակ եպիսկոպոս Մաշալյանը։ Աստված օգնական սրբազան։ Աստված բավան։ Տարածված կարծիք կա, թե նվիրատվություն պետք է անեն ունևորները, եւ բարեգործությունն էլ միայն նրանց պարտականությունն է։ Սակայն երբ թերթում ենք Աստվածաշունչը, այդպիսի մատնանշում չենք տեսնում։ Ինչ է նվիրատվությունը, ովքեր և ինչպես պիտի այն կատարեն։ Այսօր այս հարցերին ենք անդրադառնալու, իսկ մինչ այդ ընթերցենք ավետարանական պատմությունը։ Եվ Հիսուս նայեց ու տեսավ մեծահարուստներին, որոնք տաճարի գանձանակի մեջ իրենց նվերներն էին գցում։ Տեսավ և մի աղքատ այրի կնոջ, որ երկու լումակ գցեց այնտեղ, և ասաց. «Ճշմարիտ եմ ասում ձեզ, որ այդ աղքատ այրին ավելի գցեց, քան բոլորը»։ Նրանք ամենքը իրենց կուտակացներից գցեցին Աստծուն տրված նվերների մեջ, իսկ նա իր կարոտության մեջ իր ունեցած ամբողջ ապրուստը գցեց։ Սրբազան, այստեղ ի՞նչ նվիրատվության մասին է խոսքը այս առակում։ Հարգավ թե մարդը իր ունեցածեն պետք է բաժին հանե ուրիշներուն։ Մենք կգոչենք անիկա ողորմություն, բայց ոստե Աստուծո տված մեր նվերը մասին է խոսքը, այսինքն դաճարի քանցանակին գցված փողի մասին է, այսինքն մարդիկ դաճարեն դուրս ելած ադենը, որպես երախտագիտություն Աստուծո իրենց նվերները կուտային, մուտքին կամ երկին, ինչպես որ մենք այսօր եկեցին մեջ քանցանակներ ունենք։ Ուրեմն այս մեզի ցույց կտա, որ մենք պարտականություն ունենք իրար օգնելու, բայց նաև մենք պարտականություն ունենք նվիրակործելու Աստուծո համար, Աստուծո գործին համար, Աստուծո վերապերյալ բաներուն համար, և նաև ինչու չէ, ուղղակի Աստուծո։ Այսինքն այստեղ խոսքը աղքատներին օգնության մասին չէ։ Չէ, հոստը աղքատներ օգնության մասին չէ, անհատի Աստուծո նկատմամբ վերապերմունքը, ինչպես պետք է մոտենանք մենք նաև Աստուծո մեր ունեցած նյութական ինչերով։ Սրբազան, իսկ ինչու Հիսուս հատկապես մեծահարուստներին նկատեց, երբ նրանք դրամ էին գցում։ Հավանաբար ակնառու գումարներ էին գցում, և երկրորդն ալ մենք ավետարան մյուս տեղերեն գսորվինք, Հիսուսի ժամանակ մի տեսակ սովորություն կար, որ երբ որ մարդիկ ողորմություն ունեն և կամ այդպես օգնություն ունեն, ցուցադրապարգն էին անիկա, և այլտեղ Հիսուս անոր համար գսե, երբ որդուն օգնություն մի դնես, փողմի հնչեցուր, քու ցախը չի մանա, թե աչդ ինչ կնե, ողորմությունդ քախնաբես թողլվա։ Ուրեմն հայտնի է, որ Հիսուսի ժամանակ մարդիկ, երբ որ փամ մտան, մի քիչ աղմուկ կհանեին, հետևաբար անիկա այլ Հիսուսի ուշադրությունը կրաված է։ Թերևս հոստե գա նաև այդ խորհրդանիշն է, որ իրապես ամեն մարդ կհետաքրքրվի, ուշադրությունը գրավե, հարուստ ինչ կնե, հարուստ ինչ կուտե, ինչ կհակվի, ինչ ըրած է, մենք լուրեր ունայինք, մագազիններ ունայինք, ուրեմն այդ բոլորը մենք կտեսնենք, որ հարուստը ագնփախ է, հարուստը աչկարույ է, անոր համար ամեն մարդ հարուստ լալ կուսե, որովհետև ուշադրությունը անունց վրա սևերված է, իսկ աղքատը անուն չունեցողը աննշմար կմնա, իսկ այս պատմությունը մեզ ցույց տա, որ այդպես չէ, դեռ մեծահարուստները գտտե, բայց նաև հոնդե ուրիշ տվողներ ալկան, չնչին տվողները, բայց անունք կնշմարվին։ Սրբազան, իսկ ինչու է Աստված ուզում, որ մենք նվիրատվություն անենք, այդ նվիրատվությունը մեզ է պետք, թե Աստծուն։ Հարգավ թե այդ նվիրատվությունը նախ և առաջ մեզի պետք է, որովհետև մենք ներքին թաքուն սկացումներ ունենք արտահայտելու համար, մենք անոր գարիք ունենք, ինչպես անիկա երկրորդական է, երբեմն մշակույթներու միջև դարբերություններ կլա, և մենք կձիձաղինք, բայց այդպես չէ, զորնակ Ամերիկայում քերեզմանոց ամերիկացիներ կմտնեն, իրենց նինչեցյալի քերեզմային ծաղի կտնեն, կողնալ գնային, որ ժապոնացիք անունքա պրինց կծանեն քերեզմանին վրա։ Ամերիկացիներ քիմձի ծաղով կսեն, որ ծեր
բարեկամն ընչեցյալ երբ պիտի ելե եւ պիտի ուտե այդ պրինցները ճապոնացի քաղաքավար գերբովսան որ եւ որ ցեր բարեկամը ելե եւ այդ ծաղիկները խոտոտե այն ժամանակ իրավես ընչեցյալի մը ծաղիկ տալ կամ պրինց թապել իր քերեզման ոչ մեկ տարբերություն չունի երկուքնալ նույնտաբես օգուտ չփերեր բայց օգուտ կփերը որովհետեւ սիրո արտահայտությունն է Եվ այդ սերը կարևոր է։ Նչեցյալ այդ սերը գսկա։ Հետևաբար մենք պետք ունենք դաճար մտնելու ադեն մոմ վարելու։ Աստված բերցունի մեր մոմերուն։ Աստված ասղեր ունի, արևներ ունի։ Բայց մենք պետք ունենք, մենք ուզենք փամ մտալ Աստծո։ Ամեն ինչ մեզի դվերա Աստված, եւ հիմա մեր երախտագիտությունը հայտնելու համար փամ մտալու պետք ունենք։ Այս մեկ երկրորդնալ պետք է մենք իմանանք որ Աստված քործ ունի այս աշխարի վրա եւ մեզի գսե որ մասնակցելու պատիվը կտամ քեզ։ Ջեգուր եւ իմ այս մեծ քործից բաժանորդ եղիր։ Քու ժամանակը դիր։ Չես եթե չես կրնար քու դրամը դիր։ Չես կրնար քու աշխատանքը դիր։ Չես կրնար քու տաղան դիր, բայց մասնակից եղիր։ Որովհետև ես մեծ քրկակործության ծրագիր ունեմ։ Բոլոր ժամանակներու, բոլոր ազգերու ուղված։ Զորուրնակ, երբ որ Քրիստոս տեսիլքը տվավ Էջմիածնիկ, Գրիգոր Լուսավորիչին, եւ ասաց որ այս տաճարը պիտի կերտես, իդեալի հոներ, բայց այդ տաճարը նյութական ըլլալու համար դրդատ թակավորը պետք ուներ։ Քարգրով մարդոց պետք էր։ Ճարտարապետ պետք էր։ Հետևաբար Աստված կսպասե մեր մարդկային տաղանդները, կարողությունները իր մեծ քործին փերելու։ Անոր համար յուրաքանչյուր քրիստոնյա բարդագանություն ունի իր ունեցվածքեն Աստծո տալու։ Հինգ դագարանի մեջ ասիկա դասանորդն էր։ Լսեր որ Աստված բոլոր շահածներդ 10% իմինսը։ Ինչ պիտի դաս։ Ուր պիտի գտնենք Աստված տալու համար։ Աստված գրնան գտնել այս աշխարի վրա իր ներգայացուցչով, որ մեր իրականության մեջ եկեղեցին է, Սուրբ եկեղեցին Անիկա, եւ այդ եկեղեցի պաշտոնյաներն են։ Հետևաբար մենք որպես իրաբաշտ ընկանք մեր հավատքին մեջ, ոչ թե երասային, ուրեմն մենք պետք է սիրենք մեր հավատքը նաեւ քործերով, իրականությամբ։ Սրբազան, ինչու է Հիսուս ասում, թե կինն ավելի նվիրեց, քան մյուսները։ Այստեղ կարծես դրա մի մասին չէ խոսքը։ Ոստե Տեր Հիսուս գսե, որ մյուս բոլորը իրենց ավելցուգեն գցեցին։ Իրենց տվածը իրենց կյանքի համար ոչ մեկ բան չէր փոխեր։ Տվեր են կամ չեն տված, մեծ խնդիր չէր իրենց համար։ Իսկ այս կինը իր ամբողջ ունեցածը տվավ Աստծո։ Հետևաբար իր այդ արարքը իրականության մեջ իր հավատքի, իր ամբողջ կյանքի հասկացողության մեկ արդատություն էր։ Այնպիսի ցույց մուներ Աստծո, որ գսերգինը, որ ես կբոգեմ իմ սիրտս եւ քանցանա կտնեմ։ Թուն ամեն ինչ ես ինձ համար։ Ես չեմ վստահիր այս վերջին մնացած լումայիս։ Ես կվստահիմ քեզ։ Եվ քո՞հ եմ, որ թուն ինձի կյանք տված ես, քո՞հ եմ, որ թուն ինձի կնկատես, քո՞հ եմ, որ թուն աղոտներս տսում ես։ Հետևաբար ես չունիմ ուրիշ բամը, բայց ասիգա ունիմ եւ ես ասիգա կուտամ քեզ։ Հետևաբար մյուսեր գումար գցեցին, այս կինը իր սիրտը գսեց։ Հետևաբար ամենայն շատը տվավ։ Ինչու համար մենք նվերներ գտանք, որովհետեւ մեր հոգին անդեսաների է։ Եվ ինչ որ մեր հոգին մեջ կա, անդեսաների է։ Եվ երբ որ մենք պետք ունենանք ցույց տալու մեր հոգին մեջ գտնվողները, այն ադեն նյութական բաներով պետք ունենք։ Մեկը գսրենք եւ այդ սերը թաքուն է մեր սրտին մեջ։ Ուրեմն ծաղիկ մը գնվենք։ Գսենք որ իմ սկացումներս քո նկատմամբ այս ծաղիկպես քերեսիկ է։ Մեկը գայցելենք թորտ կփերենք, անուշեղեն կփերենք, շաքար կփերենք, գսենք որ մեր սկացումները անուշ են այսպես քո նկատմամբ։
Նվերը այն բանն է, որ մեր թիմացինը պետք չունի անոր։ Բայց մենք պետք ունենք անիգա։ Որովհետև մեր ներսը գտնվող սկացումները արդահայտելու ուրիշ միջոց չունենք։ Ուրեմն Աստված ոչ մեկ բանի գարիկ չունի, մեզ մեկ գարիկ, ամեն ինչ անոր է։ Բայց մենք պետք ունենք և Աստված ալ ավելի գնախնդրե, որ մենք այդպես փոլորով ընդանք։ Ինչ որ դանք մեր սիրտը տնենք անոր մեջ, այդպես նվիրենք իրեն։ Ըլլանիգա աոտ, ըլլանիգա մոմ, ըլլանիգա մադաղ, ըլլանիգա փող, օգնություն, եկեցին դրված մեկ նվեր, Աստված գուզե, որ մենք մեր սիրտը տնենք։ Հետևաբար խոստը պետք է մենք հասկնանք, որ Աստուծո ուզածը ալ ավերը այդ սիրտն է։ Ավոր պատմությունը գա, մի փոքր աղջիկ հայրերի օրվան համար նվեր կպատրաստեն, թանկագին թուղթով պատտված, հայրն ալքիտ է, իր հոր կներկայացնե, հայրը մեծ հաճույքով կփանա, դուպը կտեսնե, որ պարապ է։ Կսա ինչպես պարապ կլա, թուն ինձի կխապես և կճախե աղջիկան, աղջիկը միամիտ կսա, որ բայց հայրը կսա, ես անոր մեջ թրի իմ համբույրները սկեսնե։ Եվ հայրը աչքերը գլեցվի և կպատտվի այս թանկագին նվերի համար։ Ուրեմն, իրապես հայրը ինչ գրնա ստանալ այդ, ինչ գրնա սպասել, բացի սիրո։ Եվ այդ նվերը պարզապես այդ արդահայտությունն է։ Ուրեմն, մեր բոլոր Աստուծո դվածներն ալ, ամենամեծերը նույնիսկ պարապ դուպն է։ Բայց Աստված գուզե մեր համբույրը գտնել հոն, մեր սիրտը գտնել հոն։ Եվ այս կինը այդ իրավ։ Եվ մեզի մեր բոլորին ուսուցիչ դարձավ այս կինը, ինչպես պետք է տալ։ Սրբազան, նվիրատվության մեջ ինչն է կարևոր։ Ուրեմն Ավետարան մեզի գսորվեցնե, թե կարևոր չէ, թե որքան գուտաս, ինչպես պետք է տամ, այդ շիտակարծում է։ Եվ Ավետարանի սկզբունքները հստակ են, քաղնապես, չափավոր, առանց ցուցամոլության, լրելիայն, նպատակա սլաց։ Հիսուս Հոստը գսե, որ երբ որ խնդիրը Աստուծո դրված բանին է, քանակը չէ, այլ որակն է կարևորը, գումարը չէ, այլ հոգին է կարևորը, որովհետև քանցանակը Աստուծո կպատկանի և մարդիկ Աստուծո դալու նպատակով կուտան։ Հետևաբար Աստված ուրախությամբ, սրդով տվողները կսիրը։ Սրբազան, իսկ սովորաբար ինչպես է օգտագործվում այդ կանցանակի գումարը։ Ուրեմն այդ կանցանակի գումարը բոլոր ժամանակներում շատ հստակ է օգտագործվի Աստուծո փառքին համար, այսինքն Աստուծո վերաբերյալ դաճարներու կանքուն վիճակով, բարեհաճ վիճակով պահելու համար, դաճարներու պաշտոնյաներու համար և նաև այդ եկեղեցիներու շուրջ ապրող աղքատներու համար, ձեսի համար, ավետարանչության համար, ուրեմն այս բոլորի համար մարդիկ իրենց տրամը գտնեն։ Եվ տարբեր արիտներով եկեցին իրապես արիտներ գստեցե, որ հավատացյալ ժողովրդը մասնակից դառնա Աստուծո գործին։ Ձեսերու տարբեր արիտներով և կամ որոշ հավաքականությամբ, որոշ հանքանակությամբ հավատացյալներ գնան մասնակցել Աստուծո գործին։ Սրբազան, մենք տեսանք, որ այրիկինը այնքան աղքատ էր, որ կարծես ավելի շատ օգնության կարիք ինքը ուներ, նրա օգնության խորհուրդը որն է։ Մենք կսպասեինք, որ այս կինը մուրար ավելի, չէ՞, սա որ ես այրի եմ, ինձ օգնեցեք, նայեցեք, միայն հացի տրամ ունիմ, բայց չն էր անիկա։ Այս բաժինը մենք մեր երիտասարդներու հետ ուսումնասիրեինք, երիտասարդները մեկը սա, որ այս կինը